Չէ՞ դե Մեսսի պես կթացակով շուստրի ֆուտբոլիստ չկա, այդ հեչ, բայց Ռոնալդոն ասենք։ Բիծիկիչ, լավ ես։ Հա, լավ ցավը տանեմ, դու լավ ես։ Քո մասինի խոսում կակրաս։ Ռոնալդոն ամենաուժեղ ֆուտբոլիստն է իրանց թաղի։ Արա չուտեք այդ քաբաբը, չուտեք, հորս արև ժոգա տալի։ Արդեն կերել ենք։ Կերել եք։ Վախ, արա վախ, սոդայա ջուր։ Բայց դե ով էր պատկերացնում, որ ձեր թիմը տեղ հայտարակ կլի ախպեր, դա ինչ բան էր օրինակ։ Ա, դե սպանեցիք եկեն մեկ կենում ինձ ասում ախպեր, ես ինչ անեմ, չա թիմային խաղը համի, որ պաշտ չեն տալի, դնգլոշ գետենի են, ես ինչ անեմ, պետքա պաշտ տան, չէ որ ես էլ խաղ շահանստամ։ Իմ հաջողության գրավականը ավլուկով ճաշնա, սխտորմացնով։ Խաղից առաջ մի ամանուտում եմ սխտորի հոտը բուա անամ, զելերն ունքի մայն զանիս մոտիկանան գնդակ խլեն, տրամար էլ ես գոլ եմ տալի, ողոր մի տատիս։